Emily Chuneru Haika ուտի բարասխանադուները, անգամ եվս այսպես կոչված հայկական բարահանդեսմը պիտի կազմագերպեն։ Նա հեծա երկիչին անունը, դեսա որ էլի բերբերյան անունով երկիչ մնե։ Եսի մեկ հատ սրջ չունեմ, նա իմ ով է, ես չեմ ըսած աս անունը։ Գիտեմ, որ ընդհանրապես գպերեն Ադիս, Սևակ և այսպիսի անուններ, որոնք դարիները վեր գգտնվին։ Նա հեծա YouTube-ի վրա, դեսա որ էլի բերբերյանը մեկ կարևոր վիդեոկլիպ ունի, որ 400,000 դիտարկում ունեցել է։ Ինչ է այդ վիդեոյին բարունակությունը, երկ մնե ռապ, ուր լադին բարուհիներ կան, խմպային բար գնեն։ Լադինական ամերիկայի հատուկ այդ բարերը, որ գիտեք, ամերիկայի մեջ տարածված տեսակ մնե։ Զովեզերյա շրջանը, նավի վրա, մեկ տղամարդ կամ երկու տղամարդ և 10 աղջիկ գբարեն անընդհատ և լատինական ամերիկայի հատուկ կսենք այդ բարացևերը գցուցատրեն։ Հաջելի է, բայց հայության են ինչ կամ ունի, կապ չունի, այսին միան պարերը հայկական են, ադալ ետ է հայկական նկատվի, որովհետև ջան և այլն։ Եվ միտք չի գա անշուշտ, ադի գասկած է վերը, որ միտք չի գա։ Դեսա այլ վիդյո կլիպեր ուներ, մեկ երկու հատ ունի, նույն որակի, ուրիշ բան չի գա։ Իմ աս երկիչը պիտի գա և Էմիրություններու հայը, ասենք հայ երդասարտը այս վարակային, պիտի տնե $150 նվազակույնը, որպես երթա և բար է։ Եվ ասոր պիտի ասվի հայկական ասենք բարահանդես և պիտի կրվի, որ հասույթը պիտի դրամատրվի հայկաղութին։ Նախ անշուշտ հասույթը հայտնի չէ, ինչ պայմաններով դակ պիտի հավաքվի, պիտի դրամատրվի, որտեղ ինչպես որ գիտեք, տապանցիկություն չի գա, ոչ մեկ թիվ ստուկված է կամ կստուկվի դարևերջ, անգախ ասենք բարմին մկողմ է, և նույնիս չի հայտարարվիր, այսին, ոչ մեկ դվյալ կհայտարարվի։ Եվ հետո հասույթը պիտի հատկացվի քաղուտիմը, որ նույնական կարիք չունի, որովհետև քաղուտի մեջ, այս համանքի մեջ հողը պետության կողմ է դրամատրված է հայկական կենտրոնին, վածք չունի։ Ուսուցիչները, որ գուկան շապատը քանի միջամ հայերեն գուտան բզիկներում, սիրահոճար գուկան, Թրամփ չեն առներ։ Այսին միակ ձախսը, որ գա, էլեկտրականության ձախսն է, ուրիշ ձախս չի գա։ Այսին եթե աշխարհահռչակ պարերարները, որ գան այս համայնքի մեջ, պիտի չգարենան այս դարական ձախսերը հոգալ, արդեն ամոտ է, այսին ինչու ասպետեղեր են, այսին նվազակույնը պետք է պարերարություն կատարեն, ադոր համար արդեն դրվեր է իրենց դիտղոսները։ Կոնե ձեմը կտնենք, ստեղծագործական ասենք մոտեցում ունենանք, որպեսի ներգրավենք նոր պարերարներ և գարնանք նոր միտքեր մեջ տեղ բերեր, այդ բացի այս խեջ ու գրակ և չապեն ավելի սուղ և չիղերու վրա աստող ասենք այս հայկական գոչվող բարահանդեսը։ Դգար խավեր կան յութապես, որոնք երբեք չեն գնար մասնակցիլ, իրենց անունով գլա բարահանդեսը, որև հայկական անունը գդրվի անարժան օրեն, և գսվի թե հասույթը մի դրամատրվի կաղոտին, և իրենք պամը չեն օգտվի այդ հասույթեն, և հասույթը ոչ մեկ ցեղով գոկտագործվի, կոնե ասենք հայկական իսկական միջոցառումը իրականացվի դարվան ընթացքին։ Այսինքն, երբ որ մեկը այսպիսի միջոցառումը կկատարի, կոնե գրնա ինքը արտահայտեն, ասես որ հասույթը միլի օգտագործենք փոխարեն իրականացնելով 5-6 որակավոր մշակութային միջոցառումներ, կամ պիտի կատարենք որոշ գազմագերբական աշխատանք, որ երդասարտներուն կամ աշակերտներուն նվիրված միլիլա, հատկացված միլիլա։ Կոնե հատցևով կարելի արտահացնել, բայց ադա չի կա, որ դարուտ տացքին այլ պան չի բադայել որակավոր, միան այս մեկ բադայի հայկական բարահանդես, և գհրավիրենք օդարները, որպեսի տեսնեն, թե
մենք ինչպես, ասենք, արաբական բորդաբարին, ասենք, ամերիկյան դարբերակ ունենք, լատինական ամերիկայի բարածևերը։ Ուրեմն, ճիշտ ինչ պիլա, ճիշտ պիլա առաջին, միջոցառումին անունը փոխել, ասել Էլի Բերբերյանի ծերնարկ, Էլի Բերբերյան երկիչի միջոցառում, ընդունելի է։ Երկրորդ, հասույթը հատկացնել, այնպես ինչ որ նշված է կաուտին, բայց հստակորեն հայտնի ըլլատ է, որքան գումար հավաքվեր է և այդ գումարը ուր օգտագործվեր է։ Երրորդ, կոնե կարենանք արդարացնել այսպիսի ծերնարկմը, ասենք թե ունենք 5 կարևոր միջազգային արժեք ներկայացնող միջոցառումներ, որոնք օգուտ պիտի բերեն կաուտին, միջազգային, կրթական և այլ առումներով։ Այսպես կլա աշխատանքը, այսինքն վնասը այսպես կարելի է թարմանել, վնասեն այսպես կարելի է օգտվել։ Շնորհակալություն։